Հարկային օրենսգրքում առաջարկվող փոփոխությունների համաձայն բուհերը հնարավորություն կունենան ապրիլյան եւ 44-օրյա պատերազմներին մասնակցած ավելի մեծ թվով ուսանողների դրամադրել վարձավճարի փոխհատուցում։ Գործող իրավակարգավորումների տարբերությունները այդ առումով որոշակի խոչընդոտներ են ստեղծում։ Բանն այն է, որ կրթության ոլորտը կարգավորող օրենքներով բուհերը պարտավոր են ուսման վարձի մասնակի փոխհատուցում տրամադրել վճարովի համակարգում սովորող ուսանողների առնվազն 10%-ին։ Իհարկե, հիմք ընդունելով բարձր առաջադիմությունը եւ սոցիալական խումբը։ Հարկային օրենսգիրք, սակայն, հարկային արտոնություն է սահմանում միայն առավելագույնը 10% ուսանողներին զեղչ տրամադրելու դեպքում։ Այսինքն, մի դեպքում նվազագույն շեմ է սահմանվում, մյուս դեպքում առավելագույն։ Եվ մենք հիմա օրենսդրական առաջարկով այդ ուրեմն ծախսագրումների հատվածը, այսինքն եկամտային հարկի նվազեցվող եկամտային հարկի 10% շեմը բարձրացնում ենք 25%-ի եւ շահութահարկի այդ ծախսերի ուրեմն հաշվանցման այդ շեմը 10%-ից բարձրացնում ենք նորից 25%-ի։ Հարկային օրենսգրքում փոփոխությունների նախագծի համահեղինակը նշում է, սա պետության սոցիալական քաղաքականության դրսևորումներից է։ Երբ իջեցվում է բուհի հարկման բազան, փոխարենը հաստատությանն առաջարկելով զեղչ դրամադրել ուսանողների ոչ թե 10, այլ 25%-ին։ Շեմի փոփոխությունը կգործի մինչև 2024 թվականի վերջը, հաշվի առնելով, որ այդ ժամանակ արդեն պատերազմի մասնակից ուսանողները կավարտեն բուհը։ Դեռևս գործող կարգավորումներով սահմանված մեխանիզմները, ըստ Գևորգ Պապոյանի, նավետ են, ռիսկերն էլ հաշվարկված։ Պարզապես ֆորս մաժորային իրավիճակները հաշվի առնված չեն եղել, ինչն էլ ժամանակավոր կարգավորումներով փորձում են շտկել։ Եվ այս պարագայում ըստ էության 10%-ը այլևս չի բավարարում բուհերին եւ նրանք ստիպված են շատ ավելի շատ ուսանողների զեղչեր տրամադրել եւ դա նաեւ բուհերի համար ֆինանսական խնդիր է առաջանում կամ որոշ բուհեր ստիպված են լինում ավելի քիչ քանակով զեղչ տալ, քան ըստ էության պլանավորում էին կամ ինչեւ այդ էին անում։ Երևանի պետական համալսարանը 2020 եւ 2021 թվականներին զեղչերը տրամադրել ուսանողների մոտ 25%-ին։ Արտոնության իրավունք ունեցող բոլոր ուսանողները օգտվել են դրանից անկախ այն բանից, պետությունը բուհին դրա համար հարկային արտոնություն տրամադրել է թե ոչ։ Այսինքն 57 միլիոն դրամ լրացուցիչ հարկային պարտավորությունների եկամտային հարկի գծով կրել ենք ծանրաբեռնված բեռնվածություն հարկերի մասով։ Երկու տարվա ընթացքում մենք կարողանանք այս գումարները, որոնք լրացուցիչ եկամտային հարկի պարտավորություն ենք վճարում, գեներացնել եւ ծախսել ավելի արդյունավետ այլ կրթական ծրագրերի եւ ուսումնական process-ի վրա։ Պատգամավոր Պապոյանի խոսքով հաշվարկվել է, որ եթե բոլոր բուհերը զեղչի իրավունք ունեցող ուսանողների վարձը փոխհատուցեն հնարավոր առավելագույն չափով, պետական բյուջեի վրա դրա տարեկան ազդեցությունը կլինի առավելագույնը 500 միլիոն դրամ։ Աննա Զախարյան, Արման Թովմասյան, Լուրեր։